Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Մարտի լույս 13-ի գիշերը ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնը զանգել հրազդանք քաղաքի Վանաթուր թաղամասի մի բնակչուհի և գողության մասին հաղորդում տվել։ Ահազանգով մեկնել է ոստիկանության հրազդան բաժնի օպերատիվ խումբը և բարեկային ծառայության Կոտայքի գումարտակի ծառայողները։ Տղամարդը կացնոս սպառնացել է ոստիկանության ծառայողներին, նրա հարցակումը կանխելու, ինչպես նաև իրենց կյանքին կամ առողջությանը սպառնացող վտանգ չեզոքացնելու համար կիրառվել է հրազեն։ Տղամարդը տեղափոխվել է հրազդան բժշկական կենտրոն, հրազդանի 45-ամյակ բնակիչը, որը նախկինում դատապարտվել է, մահացել է, կատարվում է նախաքնություն։ Ասել է, թե պարեկները կրակել և սպանել են 45-ամյա բնակչին, ով է սպանված անձը և ինչով է նա հայտնի դարձել իրավապահ համակարգում։ Վերջինը Սամվել Թոմասյանն է, որը հրազդան քաղաքի բնակիչ է և նախկինում ևս մի քանի անգամ հայտնվել է իրավապահների տեսադաշտում։ Մասնավորապես Սամվել Թոմասյանին մեղադրանք էր առաջադրվել, որ նա 2019 թվականի հունիսի 1-ին Համլետ Նավասարդյանի հետ, գտնվելով Երևան քաղաքի Տիգրան Մեծի փողոցի վրա գործող կամուրջ հացատանը, ալկոհոլ է օգտագործել, որից հետո ժամը 1:00-ի սահմաններում դուրս գալով հացատնից Տիգրան Մեծ փողոցի 46-րդ հասցեի դիմաց առաջացած կենցաղային հարցի շուրջ սկսել է վիճաբանել Համլետ Նավասարդյանի հետ, որի ընթացքում վերջիններս փոխադարձ սեռական բնույթի հայհոյանքներ են հնչեցրել և քաշքշել են իրար։ Վերոնշյալ անձանց վեճը նկատել է ոստիկանությունը և փորձել է միջամտել և բերման ենթարկել Սամվել Թոմասյանին և Համլետ Նավասարդյանին, սակայն Թոմասյանը մոտ 20 րոպե փողոցում հավաքված տասնյակ քաղաքացիների ներկայությամբ անհասցե սեռական բնույթի հայհոյանքները հնչեցրել դիտավորության բացահայտ անարգարից վերաբերմունք դրսևորելով ոստիկանության աշխատակիցների նկատմամբ։ Սա միակ դեպքը չէ Սամվել Թոմասյանին 2022 թվականի փետրվարի 7-ին գողություն կատարելու դիտավորությամբ, նախնական համաձայնությամբ գալով հրազդան քաղաքի բնակիչ Գագի Քեշիշյանի հետ, ապօրինի մուտք է գործել հրաժեք ԲԲ-ին պատկանող ռուս-հայկական բարեկամություն շինություն և այնտեղից գողացել պատուհանի թվով 6 հատ ալյումինե փեղկեր, պատճառելով գույքային վնաս։ Այս արարքի համար դատարանը նրան մեղավոր էր ճանաչել և նրան ազատազրկման էր դատապարտել 2 տարի ժամկետով, սակայն պատիժը պայմանականորեն չէր կիրառվել, սահմանելով փորձաշրջան 2 տարի ժամկետով։ Եվ ահա, այս դեպքից 1 տարի անց նա կրկին գողության նպատակով մտել է 1 այլ տուն, ինչի մասին բնակիչներն ահազանգել են, դեպքի վայր են հասել պարեկները, սակայն արդյունքում տեղի ունեցել կրակոց, ինչի հետևանքով Սամվել Թոմասյանը մահացել է, կատարվում է քննություն։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։